Մերոնք գետե եմ կայքի եթերում, ես շարունակում եմ, Մերոնք շարքը բարևձեզ, ասելիքներ շատ կա, հատկապես վերջին լուրը Իրանի նախագահի մահվան առեղծվածը, կխոսենք բանակում տեղի ունեցող բարքերից, հայտնի մի հոդված է տպվել Արման Յարալյանի անունով, ինչ խոսք, ուրեմն Տեր հոպարից կխոսենք, կխոսենք Սամվել Բաբայանից, ինձ անընդհատ հարցնում եք, այդ թվում նաև Տեր Պետրոսյան և Նիկոլ Փաշինյան, այսպես ասած, համեմատություններից։ Եվ այսպես, Իրանի նախագահը 3 հանդիպում էր ունեցել Ադրբեջանի նախագահի հետ և հետդարձի ճանապարհին վերջինիս ուղղաթիռը կործանվել է, մահացել են բոլորը։ Ես չգիտեմ, Իրանը ինչպիսի, ինչ կասի բոլորը սպասում են, թե իրենց հետաքրնությունը ինչ կասի, բայց Հայաստանը երկիրը չի սկսում օդանավակայանից, այլ ամբողջ տարածաշրջանից ու աշխարից։ Իրանի նախագահի մահը գուցե և պատահական չէր, պիտի հասկանանք, ինչ էր ուզում Ալիևը Իրանի նախագահից։ Ալիևը Իրանի նախագահից ուզում էր մեղրին, որի վրա Իրանը տաբու էր դրել։ Մեղրին, Իրանը երբեք թույլ չէր տա և թույլ չի ուզում տալ մեղրիի միջանցքով Ալիևի, այսպես ասած, գործունեությունը, քանզի ինքը չի հանդուրժում որպես իր ծայրագույն գավառ ինչ-որ տարածք, ինչ-որ խումբ, որ հանկարծ կարող է, այսպես ասած, հանգիստ խղճով գնա ու գա։ Իրանը խոչընդոտում էր, դա մեկ։ Իրանը խոչընդոտում էր նաև Հայաստանի զարգացումը ինչ-որ իմաստով, տաբու դնելով եվրոպանների վրա, այսինքն մի կողմից Ալիևը, որ արդեն հերոսացած է իրենը զգում, ունի Արցախ, այսպես ասած, ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական համատեղ զորավարժության արդյունքում, իրեն պետք էր Զանգեզուրի հարցը լուծել, Զանգեզուրի հարցը չի լուծվում, չէր լուծվում Իրանի շնորհիվ։ Եվ հանկարծ ոչ այլ ոչ պակաս միամիտ այդ օդանավը, 3 օդանավ ու հենց նախագահի օդանավն է կործանվում։ Չգիտեմ, վերլուծաբանները ինչ կասեն, բայց շատ հնարավոր է այստեղ ռուս-ադրբեջանական համատեղ խնդիր է լուծվում, ինչու, քանզի Ռուսաստանը ևս այստեղ աղուն ունի աղալու մեղրի տարածքը իրենց համար ևս ամենակարևորն է, և թերևս խոստացել են Ադրբեջանին, որ մեղրիով հարցերը կլուծեն։ Դե հիմա պատկերացրեք, եթե ասենք Իրանում ինչ-որ անկանխատեսելի երևույթներ տեղի ունենան, այս ֆոնի վրա Ռուսաստանը իր թևերը կարող է մաքրել Ադրբեջանի հետ և փորձել իրենց սև գործի շարունակությունը ստանալ։ Սա ես հնարավոր տարբերակներից մեկն եմ ասում, իհարկե մեծ ցավ է Ռայիսեի մահը Իրանի ժողովրդի համար, մենք հարևաններ ենք, մենք դարերով եկող ու անգամ համատեղ արքաններ ենք ունեցել, այնպես որ համբերություն Իրանի ժողովրդին և իմաստություն, Իրանը իմաստուն երկիր է այն ու ամենայնիվ, բայց զարգացումները կարող են լինել անկանխատեսելի, այնպես ինչպես էստեղ, չգիտեմ, Իսրայելի մատը կարող է լինել Ամերիկայի և այլն և այլն, չգիտեմ, բայց հավանական մատը ըստիս Ռուսաստան-Ադրբեջան մատն է կամ թաթը, որ հնարավոր ամեն ինչ կանի տարածաշրջանում իրենց դերը կարևորելու և իրենց թագավորությունը շարունակական դարձնելու համար։ Այսպիսի մտահոգություն կա և սա իրական մտահոգություն է։ Ըստ այդմ Հայաստանը իր զորաց ուժը պիտի պինդ պահի։ Այստեղ է, որ թևերներս թուլանում են։ Թուլանում են ինչու։ Արման Յարալյան անունով մոբ զինվորը, ով նաև լրագրողի շնորք ունի կամ գուցե լրագրողի, ես չեմ ճանաչում, հոդված էր գրել, հոդվածում նշել էր, թե ինչպես են դիրքեր տանում, չէր նշել, որ դիրքեր են և այլ են, կարևոր չի, ինչ է կատարվում բանակում, ինչ են անում մոբ ռեսուրսի հետ։ Ասեմ ձեզ, այն ինչ գրել է Արման Յարալյանը, մեկին մեկ ճիշտ է, քանզի այդ նույն զորամասում կամ այդ նույն մոբ ռեսուրսի մեջ էր իմ փոքր զավակը, ով 44 օրյայի մասնակից է, ով նաև ուրեմն պարտաճանանչ կանչել են 25 օրվա հավաքներին գնացել էր։ Այն ինչ գրել է Արման Յարալյանը,
ինձ պատմել է իմ տղան։ Պարզապես ես չէի բարձրաձայնում, փորձել եմ կապ հաստատել պաշտպանության նախարարության պատասխանատուների հետ, ասել իմ մտահոգությունը կամ մտահոգությունները, բայց քանի որ հոդվածն արդեն կա, բարձրաձայն եմ։ Ուրեմն, այո, զինվորներին, մոբ զինվորներին, մի ուրալ, որը ասենք թե 20 զինվոր պիտի տանի, 30-ից ավել զինվոր են լցրել, այդքան զինամթերք, այդքան ուտելիք, այդքան զենք և անասունի պես բարձրացնում սարը։ Արժամանակ առաջ այդ նույն սարում մի ուրա շուրեր եկել, չէ այն մեկը չէ, որ 4 երեխա զոհվեց, էլ էր շուր եկել այս մի ուրիշ տեղում և փառք Աստծո զոհեր չէր եղել։ Երբ մոբի տղերքը հարցնում են, ասում են, լավ, ես ինչ եք անում, հո մենք նախիր չենք, ոնց ենք գնալու, բա ուրիշ չկա, ես գիտեմ, որ ուրիշ կա, կամ չեն դիմել նախարարությանը ստանան, բանակը ունի հնարավորություն, կամ են հրամանատարները, ովքեր ասում են, ուրիշ ուրալ չկա, պիտի դենց, իրենց կանած պիտի բերեն, այդ զինվորները նստեն վրեքներն ու բարձրանան սարը։ Այս ինչ այլանդակություն է։ 7 հոգիանոց բունկերում 15 հոգի են տանում, ինչ հետ է, այդքան մոբա եկել տանում լցնում են, դուք հրամանատար եք, թե ինչի գլուխ, ոնց է դա հնարավոր։ Զինվորը, ով ասում է, ես ես գնդացրին ձեր չեմ տալու, ես չեմ կրակի ինձ կսպանեն, մոբ եկած զինվորը, էլ մնացած մոբի տղերքը զորամասի հրամանատարությանն ասում են, մեր հետ մի բարձրացրեք, վախենում է այս մարդը, ասում են, ոչինչ, որ եկել է պիտի գա, այդ վախկոտին խուճապ տարածողին ինչու եք բարձրացնում, երբ պիտի այս կարգու կանոնը վերականգնվի։ Այո, այդ տղան հոդվածը գրել և ասում էր, ես չեմ ասում մեղավորներ փնտրեք, ես ասում եմ կարգի բերեք, հո դուք անասուն չեք, արա, հենց այսպես էլ գրել էր, ես հենց այդպես փոխանցում եմ, ով պիտի կարգի բերի, ինչպես է դա հնարավոր, ես քան տառապանքից հետո։ Եվ երբ այսօր, այ քիչ առաջ հիշեցրեցի այն դժբախտ դեպքը, որ տեղի ունեցավ Իրանի հետ մեր արևան, և հնարավոր զարգացումներ կարող են լինել, դուք պատկերացնում եք, ինչի առաջ կկանգնենք հերթական անգամ։ Ավելի մեղմ չէի կարող արտահայտվել, անասնաբար մի պահեք բանակը, ձեր պարտականությունը կատարեք, սկսած շարքային զինվորից միջև գեներալ, այս իրավիճակը այսպես չի կարող շարունակվել, պարոն Նիկոլ Փաշինյան, այն ինչ այդ տղան գրել է այդ հոդվածում, այն ինչ ես ասում են, մեկին մեկ, դեռ մի բան էլ մեղմ եմ ասում, բաներ կա, որ էլ չեմ բարձրաձայնում։ Աստված ինձ ուշտա հետին հայոյանք չտամ բոլորից, բայց համարեք տվեցի, այն բացի համար, որ արել եք։ Այսպես, ուրեմն աշխարհակահական իրավիճակը յուրաքանչյուր պահի մեր շուրջը կարող է փոխվել, մենք պարտավոր ենք պատրաստ լինել, և մեր բանակը, մեր պաշտպանը, մեր երկրի, այսպես ասած, երաշխավորը պիտի իր տեղում լինի, պիտի կազմակերպչական մասը, մենակ ուտելիք չի, այդ նախրի ուտելիքը հեչ, դա ոչինչ է, ժամացույցի պես պիտի աշխատի, ու ցավոք սրտի, դեռևս որոշ տեղերում բաստողում նենքան շատ է, որ այն ինչ որ դուք ունեցել եք կամ առավելագույն եք հասրել, դառնում է զրո, ոչնչություն, ոչ մի բան, այսպես չի լինում, այսպես չպիտի լինի։ Եթե չեք կարողանում, դիմում եմ բանակի պատասխանատուներին, ինձ և իմ նման մի 5 հոգու նշանակեք, ամսվա մեջ, օրվա մեջ պտտվենք, սարերով ու ձորերով, և հլա տեսնենք այդ ով է, որ իր պարտականությունների մեջ զլանում է, չեք կարողանում, դիմեք անենք, փողել պետք չի, ձեր գլխին կպչի, այնքան ապահովենք, գնանք գանք, բոլոր նրանք, ովքեր կարող են, ես ինչ են կատարվում, չի կարող այդպիսի բան կատարվել, այդ հեքիաթ է։ Ասացի, փողնել ձեր գլխին կպչի, իդեպ ինչ վերաբերում է փողին,
որոշ արարածներ գրում են, Նիկոլա, քեզ ինչքան փողատվել, որ պաշտպանում ես, ես հայրենիքս եմ պաշտպանում, այ ողորմելի իշի քուրակներ, ես Նիկոլին չեմ պաշտպանում, այդ ձեզ է թվում, թե Նիկոլին եմ պաշտպանում, ըստ էության Նիկոլա այդ քան շնորհ կունենար փողտար, ավելի լավ կլիներ, ես ոչ թե փողի խնդիր չունեմ, բայց ես Նիկոլից փող չեմ ուզում, եթե ես Նիկոլից փող վերցնեմ, այսօր չեմ ասի, բանակի էշեր իրենց պիտի կարգին պահեն, այ դրա համար չեմ վերցնում, չնայած ինքն էլ չի առաջարկում, ես աշխատում եմ հանուն մեր երկրի, իսկ փող, եթե յուրաքանչյուր չզլանակ ես պահին, չգիտեմ, որոշեք, որ 1 դոլար կարող եք այս հաշվի համարներին ուղարկել, կամ Patreon ծրագրին, ընդամենը 1 դոլար, գումարի հարցը այս կամ այն կերպ կլուծվի, որպեսզի ես կարողանամ աշխատել, սարերով ու ձորերով, երկրով, ամբողջ պետությունով մեկ, եւ այստեղ մենակ չնստեմ, ես շնորհակալ եմ բոլորին աջակցության համար, ձեր աջակցության կարիքը ես անընդհատ ունեմ, հիմա գանք Տեր Հոպարին, Տեր Հոպար կամ Սրբազան Մականով Բագրատը, ով հայտարարեց, որ էսա մտահոգ քաղաքական ուժերի հետ կհավաքվենք եւ կքննարկենք, հավաքվեցին, հավաքվեցի, ես հիշեցի մի հայտնի անեկդոտ, անեկդոտները նարում են, որ երբեմն անուններ պիտի տաց, հատկապես Պոռնիկ բառը, այսպես ասած, կարծես թե միջազգային տերմին է, մեկը պոռնկություն է անում, ամուսինը տան դուռը բացում է, հասկանում է, որ դա իր վերջն է, այս կինը ծնկաչոք սկսում է Աստծուն խնդրել, որ փրկի իրեն, Աստված հայտնվում է, ասում է, լավ, ես քեզ հիմա կփրկեմ, այնպես յանը, որ այս ամուսինը մտնում է, այդ իրավիճակը չի տեսնում, անցնում է մի քանի ամիս, այս կինը մեծ նավարկության տոմս է շահում, դե ուրախ ուրախ երջանին գնում է, մի մեծ նավ, մի քանի հազար, հիմնականում բոլորը կարայք, ու տղամարդիկ այսպես, հավաքած, մի մեծ ամբող, մեկ էլ օվկիանոսի մեջտեղում ալեկոծություն, ու պարզվում է, որ նավը ուր որ է կկործանվի, այս կինը նորից ծնկաչոք սկսում է Աստծուն խնդրել, Աստված հայտնվում է, ասում է, լսեք, բոլոր պոռնիկներին մի տեղ եմ հավաքել, կործանելու եմ, հիմա հետևությունը դուք արեք, այն ինչ հավաքեց Բագրատ Հոպարը, կամ Տեր Հոպարը, կամ Սրբազանը, այն մարդիկ, ովքեր ամեն ինչ արել են, որ մեր պետությունն ու պետականությունը քայքայվի, ավելի ճիշտ այդ մարդկանց ճուտիկները, Մամաջանյան, Պապաջանյան, չգիտեմ, Տատաջանյան, եւ այսպես շարունակ, նրանք, ովքեր տարիներ շարունակ ծծել են այս երկրի ծուցքը, այսօր Սրբազան Մականունով Տեր Հոպարի շուրջը հավաքվել են, որ երկիրը փրկեն, նրանք, ովքեր ուսուցչուհուց բռնած, ասում են, պիտի կեղծես, փող տաս, դառնաս ուսուցչուհի, դառնաս հանրապետականի անդամ, դառնաս դաշնակության անդամ, պղծենք, խափենք պատմությունը, հոկտեմբերի 27 անենք Նաիրի Հունանյանի և Օղորմի կողքի մեռելներին Տիգրան Նաղդանյանի ձեռամբ համասեռամոլների, և այսպես շարունակ, դրանք էին հավաքվել, բարի հավաքում, հավաքվեք, հասարակությունը մարդիկ տեսան, ասելիք մեծ հաշվով չկա, ես առաջիկայում նաև մի Սրբազանի մասին խոսեմ, Բարագավանքի իրական Սրբազանի, այսօր չէ, այսօր չէ, առաջիկայում, այսօր ասելիքները դեռ կան, կհամեմատենք, կզուգահեռենք Տեր Հոպարին և իրական Սրբազանին, որ ունեցել ենք մեր կյանքում, այդ նույն Տավուշի թեմի առաջնորդ, հերոս, Սրբազան իրական, ինչև է, կանք են հարցին, որ ինձ անընդհատ տալիս եք, ինչ կասեց Սամվել Բաբայանի մասին, լսեք, Սամվել Բաբայանը մարտական ընկեր է, Սամվել Բաբայանը ունի մեծ ավանդ առաջին արցախյան պատերազմի հաղթական ավարտի ճանապարհին, Սամվել Բաբայանը չլիներ, Շուշիի ազատագրումը այդպես չլինի, միայն Սամվել Բաբայանի հմտությունն էր և շրջանցելու հնարավորությունը, որ ինքը պնդեց ու կարողացան Լիսագորի կողմից փակել և Շուշին ազատագրել, իդեպ այդ նույն ճանապարհով շնորհիվ գեներալ Աղաբեկյաներ, Բաբյաներ, ինչեր է դաշնակցականների, ովքեր անտառը ծախելու, կտրելու համար մի մեծ ճանապարհ բացեցին, իսկ Բաբայանի զորքերը արահետով էր եկել, արահետով ճանապարհ բացեցին, և այդ ճանապարհով թշնամին եկավ, նույն կերպ այս կողմից փակեց Շուշին և գրավեցին, հանձնեցին, ծախեցին, Սամվել Բաբայանը մեծ ներդրում ունի, Սամվել Բաբայանին
ոչնչացնելու ճանապարհին նախ ոչնչացրեցին Վազգեն Սարգսյանին այստեղից։ Քանզի Վազգեն Սարգսյան, Սամվել Բաբայան կռիվը ինչքան ուզում էին Սարգեին, Վազգեն Սարգսյանը գիտեր Բաբայանի արժեքը։ Ահա այդպես այնտեղ սպանեցին, այնտեղ չեզոքացրին, բանտերը գցեցին։ Ես միշտ ասել եմ, այո, սա հացը հացարարին տուր, Սամվել Բաբայանը հմուտ ռազմավար է, ստրատեգ է, նա գիտի կազմակերպել։ Եվ իշխանությունների խնդիրն է, իպետս ու ճիշտ օգտագործել են պոտենցիալը, որ Սամվել Բաբայանն ունի։ Չեն օգտագործում, ուրեմն կարիք չունեն, գուցե ավելի հմուտն ունեն, դա էլ իրենց խնդիրն է։ Բայց ես չեմ, որ պիտի ասեմ, թե Սամվել Բաբայանն ինչ անի։ Սամվել Բաբայանը հայտարել է, կամ երկու բառի ես լսեցի, կիսատ պրած, իհարկե այնտեղ Տեր Հոպարի հանդիպման այնտեղ չէր։ Ինձ դա դուր չի եկել, բայց դա չի կարևորը, Սամվել Բաբայանն ինքն է որոշում ինչ է անում, ես պիտի ասեմ ինչ անի։ Լավն էլ կանի դապտիները կստանա, վատն էլ կանի դապտիները կստանա հակառակի իմաստով։ Ինձանից հարցնում եք ինչ անեմ։ Ես ընդամենը գնահատել եմ այն պահվածքը և այն անելիքը, որ ինքն արել է ժամանակին։ Եվ շատ անշնորհակալ ավանակներ Քոչարյանի և մյուսի տեսքով պարզապես վերացրեցին այդ հզոր մարդու պոտենցիալը, ով բանակը հիմքերի վրա դրեց Արցախում, հետո Ռոբիկը ոչնչացրեց իր երեխեքի աշխատավարձի օբյեկտ սարքեց հայոց բանակը։ Հիմա գանք, ինչպես ասացի, Տեր Պետրոսյան Նիկոլ Փաշինյան զուգահեռին։ Ինչու եմ սա ասում։ Տեր Պետրոսյանը այնքան գիտելիք ունի, որ մեզ գուցե սաղ կյանքներս մեզանից շատ էին, եթե նաև Նիկոլ Փաշինյանին չհաջողի հասնել այդ գիտելիքներին։ Բայց Տեր Պետրոսյանը չարեց ամենակարևորը, ցավոք սրտի, 94 թվականին, 96 թվականին հրադադարից հետո, այդ հայտնի հոդվածը գրելուց հետո պատերազմ թե խաղաղություն, Տեր Պետրոսյանը պարտավոր էր բոլորի հարցերը լուծել, բայց երկիրը չտալ Քոչարյանի նման մանկուրտներին։ Ինչ արեց Լևոն Տեր Պետրոսյանը, ասացինք, «Էս ում ես բերում»։ Ասաց, «Իրանք չեն հավատում, կներեք, այսպես էլ չհավատան, այնպես էլ»։ Ինչին չեն հավատում, որ դու Ղարաբաղ ես ծախում, չկա նման բան, հեքիաթ։ Երկրի հարցեր լուծվում, և այսօր մենք այսքան զոհերը չենք ունենա։ Եվ այսօր այն ժամանակ մենք կունենայինք սահմանազատում, չենք ունենա այս։ Այն ինչ որ չարատ իր ակադեմիական գիտելիքներով հանդերձ Լևոն Տեր Պետրոսյանը։ Ամենաաններելին դա է։ Հիմի ցավալիորեն, չունենալով այդ ակադեմիական գիտելիքները, Նիկոլ Փաշինյանը փորձում է դա անել։ Այո, սխալվելուց, նաև Տեր Պետրոսյանի և Քոչարյան Ռոբերտի ու Սերժիկ Սարգսյանի էփատ ճաշի արդյունքում սխալվելով, տխմար քայլեր անելով երբեմն կամ ամպագորգոր խոսելով, այո, այո, ես այդ ամենի մասին ասել եմ, աչքիս լույսը չի։ Բայց հիմա երկրի սահմանների գծման գոնե գործընթացը շնորհիվ այն փառապանց ակադեմիական գիտելիքներով նախագահի և այն երկու բախտախնդիր պլպուղու թաշկինակիների այս վիճակն ունենք, և Նիկոլ Փաշինյանը այսօր փորձում է այդ հարցը կարգավորել։ Այստեղ է, որ ես ոչ թե Նիկոլ Փաշինյանի գովքն եմ անում, ես ասում եմ, սա կարևոր է։ Զուգահեռաբար պահանջում ենք ու պիտի պահանջենք, բանակն էլ, ես էլ, էն էլ, բայց Տեր Հոպարները չեն, այո, Նիկոլ Փաշինյանը մեկ օր պիտի գնա, այդ մեկ օրը լինելու է ընտրության միջոցով, եթե ժողովուրդը Տեր Հոպարը ընտրելու, թող ընտրի։ Բայց Տեր Հոպարները և այն մարդիկ, ովքեր ապականել ու վեցնոցներն են եղել, հա, Շեստյորկա, Բարկա, Սաղս գիտենք, Քոչարյանի, Սերժիկի և էսի, այս վեցնոցների միջոցով պիտի երկիրը փրկեն։ Սրբազան Բագրատը պիտի փրկի, գրողը տանի։ Այս է խնդիրը։ Եվ ոչ ոքի սիրտը թող մյուսից ավել չցավա երկրի համար։ Այնպես չի, որ Պողոսը հասկանում է, Պետրոսն էլ ապուշի մեկն է, կարող է հակառակը լինել, եթե ազնիվ լինենք մեր խղճի հետ, ծորը նստենք, տուզը խոսենք։ Ահա, հարցերի այն շրջանակը, որի մասին այսօր ուզում էի բարձրաձայնել,
շատ կարևոր է զարգացումներին հետևելը, շատ կարևոր է գոտե պնդվելը, մեր զորաց ուժը պատրաստ պահելը, մենք չգիտենք Իրանի նախագահի մահը որտեղից եկավ եւ ինչպես։ Մենք կարող ենք գուշակություններ անել։ Բայց մեր բանակը, մեր զինվորը, մեր հրամանատարը պիտի պատրաստ լինի։ Բոլոր ավանակաբարոնները տեղ չունեն բանակում։ Կամ էլ կազմակերպիչներն իրենք հենց ավանակ են, որ կան մեծ կազմակերպիչները։ Չմոռանանք այս ճշմարտությունները, ամեն ինչ լավ է լինելու։ Համբերություն մեզ, հանդիպենք։